Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ նախորդային Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի արած հայտարարություններին ու նշեց, որ Ադրբեջանը շարունակում է սադրիչ գործելակերպը, հետապնդած նպատակը էսկալացիայի տանելը։ Մենք հանգիստ մեր քաղաքական հավասարակշռված գնահատականներով գնալու ենք առաջ։ Փաշինյանն անդրադարձավ նաև Սյունիքում տիրող իրավիճակին, հայտնեց, որ տեղ գյուղի տարածքում եղել են վիճահարույց հատվածներ, որոնց մի մասը հստակեցվել է, այստեղ արդեն տեղակայվել են մեր սահմանապահները։ 11 կիլոմետրից որոշակի 5 կիլոմետր հատված մենք համարում էինք եւ համարել ենք պրոբլեմատիկ։ Պրոբլեմատիկ հատվածը կրճատվել է եւս 1.4 կիլոմետրով։ Դա նշանակում է, որ եւ մենք, եւ ադրբեջանցիք այդ գետի վերաբերյալ ունենք ընդհանուր կարծիք, որ մեր սահմանային գիծը անցնում է այստեղով։ Լրագրողները հետաքրքրվեցին, ինչը լինելու ադրբեջանցիների ներխուժումից հետո նրանց վերահսկողության տակ հայտնված հատվածների հետ։ Այդ պրոբլեմատիկ հատվածը, որտեղ իրան գտնվում էին մեր գնահատմամբ Հայաստանի ինքնիշխան տարածքում, այսինքն սահմանապահներ իրար հետ աշխատել են, սահմանային գետը ճշգրտել են եւ տեղակայվել են որոշակի հեռավորության վրա։ Մենք հույս ունենք նաեւ, որ մնացած 3-6 կիլոմետր հատվածն է կճշգրտվի եւ թեման կամփոփվի։ Նիկոլ Փաշինյանը հավատում է խաղաղության օրակարգին, նա հույս հայտնեց, որ պայմանագիրը կստորագրվի իր նախանշած խնդիրների շրջանակում, բայց չբացառեց նաեւ չստորագրման տարբերակը։ Մեզ համար կարեւոր է, որ այդ մասնավորապես երաշխիքների համակարգը նաև պայմանագրում նախատեսված լինի։ Իսկ ընդհանրապես, որ երաշխիք չկա, գիտեք, այդ մեր այսօրվա հենց այս պահի միջազգային իրադրության ամենակարևոր առանձնահատկությունն է։ Այսօր աշխարհում չկա մի երկիր, որը կարող է ասի, որ ես երաշխավորում եմ, որ վաղ կլինի սա։ Անդրադառնալով սահմաններին ՀԱԲԿ դիտորդական առաքելության տեղակայելու հարցին, Փաշինյանը վստահեցրեց, որ թե Ռուսաստանը և թե Հայաստանը պատրաստ են դրան։ Մեր մտահոգությունների շրջանակը գծել ենք և ըստ էության մեր մտահոգությունը կամ մեր ցանկությունը կամ մեր մղումն այն է, որ հնարավոր առաքելությունը լինի արդյունավետ։ Փաշինյանն այդպես էլ չպատասխանեց, թե ինչու է կառավարության զեկույցից հանվել Ղարաբաղյան հակամարտությանը վերաբերող բաժինը։ Տաթևիկ Աբրահամյան, ԺԱՄ լրատվական։